Հարգելի հայրենադարձ հայրենակիցներ, ողջունենք բոլորիդ այսօրվան հատուկ հանդիպումին։ Իմ անունս Ցողիկ Աշըգեան է, ձեզի պէս հայրենադարձ մըն եմ։ Ուրախ եմ, որ ներկայ եմ ձեր հետ այս երեկո, որպեսզի ունենանք արդյունավետ զրույց մը յառաջիկայ ընտրութիւններուն մասնակից Հայաստան դաշինքի ներկայացուցիչներուն հետ եւ ծանօթանանք անոնց պատկերացումներուն Սփիւռքի եւ հայրենադարձներուն մասին։ Պարոն նախագահ, ձեր կառավարման տարիներուն ընթացքին հայրենիք-Սփիւռք յարաբերութիւնները տեսանելի զարգացան։ Սկսաւ հայրենադարձութեան ալիք, եղան բազմաթիւ ներդրումներ։ Ինչո՞վ պայմանաւորուած էր այդ մէկը, ինչպիսի՞ քաղաքականութիւն որդեգրուած էր այդ տարիներուն եւ արդեօք կա՞ր յատուկ Սփիւռքի միտուած քաղաքականութիւն մը։ Կարող եմ ուղղակի բացատրել, թե ինչ տրամաբանությամբ էի շարժվում, հատկապես նախագահ ընտրվելուց հետո, հետևյալն էր տրամաբանությունը։ Փոքր երկիր ենք, բարդ տարածաշրջանում, եւ պետք է հասկանանք, թե ինչ առավելություններ մենք ունենք եւ ինչն է մեզ տարբերում մեր հարևաններից կամ այլ երկրներից։ Եւ հասկանալի է, որ մեզ էապես տարբերում է մյուսներից Սփյուռքի առկայությունը, որ Հայաստանից դուրս ապրում ենք կրկնակի ավելի հայեր, քան Հայաստանի ներսում։ Հիմա սա առավելություն է, թե հակառակ։ Իհարկե առավելություն է։ Ուրեմն այդ առավելությունը Հայաստանի օգտին եւ հայ ժողովրդի օգտին կիրառելու համար պետք է մշակել քաղաքականություն, թե ինչ անել, որ այդ Սփյուռքի առկայությունը աշխատի մեր ընդհանուր հզորության համար։ Իսկ թվում այնքան պարզ տրամաբանություն է, որ ուղղակի այստեղ ուրիշ բան փնտրել էլ պետք չէ։ Ժառանգել է բավական տխուր իրավիճակ, երբ կար կոնֆլիկտ, հատկապես Դաշնակցության հետ, Դաշնակցություն, իշխանություն եւ Սփյուռքի հետ հարաբերությունները ինչ որ չափով թունավորված էին։ Պետք էր այդ ամենը շտկել, որոշումը շատ պրագմատիկ էր։ Ուղղակի մշակել քաղաքականություն, որը հասկանալի կլինի եւ Հայաստանի ներսում, եւ Սփյուռքում, եւ հաջողվեց։ Անունը դրել ենք համահայկական նախաձեռնություններ, ես ուղղակի հիշեցնեմ, հարաբերությունները ճշտելու առաջի քայլը եղավ Հայաստան-Սփյուռք խորհրդաժողովը։ Որոշել ենք անպայման հրավիրել բոլոր կազմակերպությունները հայկական, ընդհանրապես կազմակերպված Սփյուռքի բոլոր ներկայացուցիչներին ներգրավել եւ մի կարևոր հանգամանք՝ չփորձել ղեկավարել Սփյուռքը, այլ փորձել Սփյուռքի հետ գտնել ընդհանուր հետաքրքրություն հանդիսացող կետեր եւ այդ կետերի շուրջ գալ պայմանավորվածության եւ միասնական առաջ շարժվել։ Ես համոզված եմ եղել, որ Սփյուռքը տենց բազմազան է, տարբեր երկրների ազդեցությունը կա նաև այդ Սփյուռքի վրա։ Եվ երբ փորձեինք ստեղծել մի կառույց, որը, այսպես ասենք, կսկսեր կառավարել կամ փորձեր կառավարել Սփյուռքը, մենք անպայման լարվածություն կստեղծեինք։ Իսկ ընդհանուր շահերը ինչի մեջ է, որ Հայաստանը լինի այնպիսի երկիր, որը հետաքրքիր լինի Սփյուռքի համար, որը հպարտության առարկա լինի Սփյուռքի համար։ Հայաստանի հետաքրքրությունը նաև Սփյուռքի տնտեսական ներուժը, Սփյուռքի փորձը, Սփյուռքի կապերը աշխատեն Հայաստանի Հանրապետությունը հզորացնելու համար։ Եվ սա այնքան ակնհայտ է, որ ես մեկ-մեկ զարմանում էի, թե ինչու այս պոտենցիալը չէր օգտագործվում մինչ այդ։ Հետո սկսեցին այլ նախաձեռնություններ, դա համահայկական խաղերն է, մեկ ազգ, մեկ մշակույթ փառատոնն է ու այսպես շարունակ։ Բայց, սենց ասեմ, մի քիչ միգուցե չբարդացնելով թեման, նպատակը փոխշահավետ համագործակցությունն էր Սփյուռքի հետ։ Փոխշահավետ։ Եվ Սփյուռքը անմիջապես ընկալեց եւ ներգրավվեց։ Եվ շնորհակալ եմ Սփյուռքին դրա համար։ Թեման այն թեման է, որը ուղղակի ես, որի նկատմամբ անտարբեր չեմ կարող շատ երկար խոսալ, բայց չեմ ուզում նաև մենախոսություն դառնա։ Հետագայում երևի հարցեր երբ կան, ուղղակի պարզաբանումների մեջ խորանանք։ Շնորհակալություն, պարոն նախագահ։ Եթե անդրադառնանք Հայաստան-Սփյուռք հարաբերություններու վերակառուցման, որ դժբախտաբար այսօր այդ բառակապակցությունը օգտագործելու անհրաժեշտությունը ունենք, նամանավանդ այսօր, երբ կտեսնենք աճող խզումը, որ կայ Հայաստան եւ Սփյուռքի միջեւ, ինչպե՞ս պիտի վերականգնեք վստահությունը եւ ստեղծեք երկկողմանի այդ կապը, ուր հայրենադարձները նաեւ կրնան հանդիսանալ կամրջող օղակ եւ ոչ սովորական դիտորդ։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի հայրենադարձներ, անչափ շնորհակալ ենք այս հանդիպման համար։ Այս հանդիպումը համ պարտավորեցնող է, համ շատ հաճելի է։ Մեր նպատակը շատ բաց խոսենք այն բոլոր խնդիրների մասին, որը գոյություն ունեն, ու նաև լսենք ձեզ։ Տեսեք, երբ որ խոսում ենք Հայաստան-Սփյուռք հարաբերությունների մասին, վերջին տարիներին շատ ակնհայտ է, որ Հայաստան-Սփյուռք հարաբերությունները ոչ միայն չեն բարելավել եւ զարգացել, այլ էապես խզվել են։ Այս վարչախումբը, երբ որ եկավ իշխանության, առաջին գործը արեց, որ Սփյուռքի նախարարությունը լուծարեց։ Այնուհետև նշանակեց Սփյուռքի հանձնակատար, որը շատ հաճախ նման է կամ տպավորություն է, կամ դա կարող է եւ իրականություն է, Բաքվի հանձնակատարն է Սփյուռքում։ Շատ հետևողականորեն պայքար են մղում Սփյուռքում հայկական ավանդական կազմակերպությունների դեմ։ Դուք հիշում եք նաև, որ այս վարչախմբի պարագլուխը ընտրվելուց հետո շատ ուղիղ հայտարարեց, որ Սփյուռքի ավանդական կառույցները այլևս ավելորդ օղակ են։ Կարելի է հեռախոսով, լայվով ուղիղ աշխատել Սփյուռքի հետ։ Այն ժամանակ տպավորություն էր, որ խորքային չեն հասկանում ինչ է Սփյուռքը, Սփյուռքում ինչ շերտեր գոյություն ունեն, նման հայտարարություն են անում, բայց հետո հասկացանք, որ սա շատ հետևողական քաղաքականություն էր Սփյուռքը Հայաստանից հեռացնելու։ Իսկ վերջին շրջանի քաղաքականությունը իրական Հայաստանի շրջանակներում շատ հստակ է։ Հայաստանի իշխանությունները ասում են, որ մենք պատասխանատու ենք բացառապես Հայաստանում ապրող ու Հայաստանի քաղաքացիների համար։ Եվ Սփյուռքը ոչ միջամտելու, ոչ խառնվելու որևէ բանի իրավունք չունի։ Մեր մոտեցումը հետևյալն է, որ Սփյուռքը ռազմավարական ներուժ է եւ Հայաստանի պետականաշինության մասնակից։ Սփյուռքահայերը Հայաստանի, այսինքն Հայաստանը ոչ միայն Հայաստանում ապրող կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, այլ ողջ հայության մայրաքաղաքն է, երկիրն է, հայրենիքն է, պետությունն է, որի նկատմամբ Սփյուռքի մեր հայրենակիցները ունեն եւ իրավունքներ, եւ պարտականություններ։ Եվ այս ռազմավարական ներուժը պետք է լիարժեք օգտագործել Հայաստանի վերաշինության, կառուցման, զարգացման եւ այդ պոտենցիալը լիարժեք հնարավորություններից օգտվել։ Այս իմաստով մենք ասում ենք, որ Սփյուռքը Հայաստանի համար ունի կենսական նշանակություն, կենսունակության աղբյուր է ու հակառակ։ Հետևաբար, այս իշխանությունների ճանապարհելուց հետո պարոն նախագահը ներկայացրեց 98-ից 2008 թվականների ինչ կտրուկ շրջադարձ տեղի ունեցավ եւ սփյուռքահայերի Հայաստան։ Շատերը վստահ են, որ հիմա նայենք այդ տարիներին է մեծ մասը նաև վերադարձել։ Իմիջիայլոց էլի մի հատ լավ բան հետաքրքիր տեղի ունեցավ, երբ որ ընկերներից հայրենադարձներից մեկին ասեցի վաղը հրավիրում ենք հանդիպման հայրենադարձների հետ, ասաց ես արդեն հայաստանցի եմ։ Այս իմաստով նաև շատ կարևոր է, որ մեր նպատակը հետևյալն է, մենք պետք է ստեղծենք մրցունակ եւ անվտանգ Հայաստան, որը գրավիչ լինի Սփյուռքից հայրենադարձության համար, ստեղծված լինի բոլոր պայմանները, ու ստեղ մի կարևոր խնդիր էլ կա, մարդիկ նաև հաճախ ձեզանից շատերը իբրև նաև կամուրջ հայրենադարձության խթանման համար հայրենիք եք եկել, նաև ինքնությունը ձեր պահելու, մշակութային հոգևոր անվտանգությունը պահպանելու համար, այսօր դժբախտաբար մենք մեր երկրում արդեն այդ դժվարությունը ունենք։ Հետևաբար այս իմաստով մենք պետք է կառուցենք այն պետությունը, նաև մեր Սփյուռքի պոտենցիալը, որը գրավիչ լինի ու հայրենադարձության խթանման համար հատուկ ծրագրեր իրականացնի։ Մի հատ էլ ասա ինչ է ասում այսօրվա իշխանությունը Հայաստանի վերաբերյալ։ Հա, իրա բանը հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում ապրող Հայաստանի քաղաքացիներ ու շատ ուղիղ է հայտարարել, որ գործ չունի։ Հիմա ես ուղղակի ավելացնեմ, այն ժամանակ իմ բանաձևը ուրիշ էր եւ բոլոր հանդիպումների ժամանակ ես դա ուղղակի հայտարարում էի, որ Հայաստանի նախագահի իշխանությունը տարածվում է Հայաստանի տարածքի վրա եւ քաղաքացիների վրա։ բայց պատասխանատվությունը Հայաստանի Հանրապետության նախագահի ամբողջ հայության առջև է։ Այս սա է եղել բանաձևը եւ այս բանաձևով ենք շարժվել։ Տարբերությունը, կարծում եմ, հսկայական է եւ արդյունքն էլ է նկատելի։ Ինչ կառաջարկի Հայաստան դաշինքը սփյուռքահայերուն։ Այսինքն, ինչ գործնական քաղաքականություններ պիտի ներկայացնեք, որպեսզի հայրենադարձությունը զարգանա եւ դառնա կայուն, եւ մասնավորաբար, օրինակ, բնակարանի ձեռքբերման, վարկերու հասանելիության, կրթության եւ գործարարության ոլորտներուն մէջ։ Իսկ այսօր, որպես հաջորդող լրացում, ինչպե՞ս պիտի ապահովեք հայրենադարձներու եւ սփյուռքահայերու հաստատութենական ներկայացվածությունը Հայաստանի քաղաքական կյանքի մէջ։ Ի՞նչ է երկարաժամկետ իմաստով ձեր տեսլականը Հայաստան-Սփյուռք համագործակցությունը համակարգելու եւ խորացնելու ուղղությամբ։ Նայեք, մենք իսկապես անցյալում իրականացրել ենք Հայաստան Սփյուռք հարաբերությունների եւ վերանորոգումը, որովհետեւ վատ կետից էինք սկսել, բայց նաեւ շեշտակի զարգացրել ենք այդ հարաբերությունները եւ կարծում եմ այստեղ փոխադարձ շահավետությունը ուղղակի ակնհայտ էր։ Բայց պետք է մենք դիտենք հետեւյալը. Սփյուռքը հզոր ուժ է, բայց նաեւ Սփյուռքը պատրաստ ենթակառուցվածքներ է Հայաստանից արտագաղթելու համար։ Որովհետեւ բոլորը ունեն բարեկամներ եւ եթե Հայաստանում անվտանգությունը ապահովված չի, եթե Հայաստանում մարդիկ վատ են ապրում, եթե մթնոլորտը զզվելի է, ապա ոչ թե պետք է սկսում ենք խոսալ հայրենադարձության մասին, այլ հայրենափախուստ, չգիտեմ, նույնիսկ ոնց ձևակերպել, հայրենիքից դուրս գնալու մասին։ Եւ կարծում եմ բոլորի մտքում միայն մեկ բան է՝ դեպի Հայաստան։ Բայց սխալ քաղաքականություն վարելու դեպքում, կրկնում եմ, այդ հանգամանքը եւս կարող է աշխատել։ Եթե մենք ուզում ենք, որ լինի հայրենադարձություն, մենք պետք է Հայաստանում այնպիսի միջավայր ձևավորենք, որ Հայաստան գալը, մնալը, այստեղ ապրելը լինի հաճելի, հասկանալի, որ մարդիկ ձգտեն գալ այստեղ, վատ մթնոլորտ լինի այստեղ։ Հակառակը, Հայաստանից արտագաղթը դեպի այլ երկրներ ակտիվանալու է։ Եւ եթե Հայաստանի ղեկավարությունը այդքանը չի հասկանում, ուրեմն իրա տեղը չի, կամ հայկական ղեկավարություն չի, կամ ես չգիտեմ ինչ շահերով է առաջնորդվում։ Այնքան պարզ է այս ամենը։ Հիմա մենք ինչ էինք արել։ Հարաբերությունները վերանորոգել ենք, զարգացրել ենք, բայց այնուամենայնիվ ես չեմ կարող ասել, որ դա պետական սենց աջակցության ծրագրեր էր։ Դա ավելի շատ մթնոլորտ ստեղծել, որով մեր հայրենակիցները ձգտում ունենան գալ Հայաստան։ Օրինակ, ես հայտարարում եի, երբ շինարարություն էինք այստեղ զարգացնում, որ ամեն մի սփյուռքահայ պետք է բնակարան կամ տուն ունենա Հայաստանում։ Եւ շատ մարդիկ արձագանքեցին դրան։ Ամեն մի սփյուռքահայ ինչ որ մի բիզնեսի բան պետք է ունենա Հայաստանում։ Այն ժամանակ ես հիշում եմ, տարբեր տեղերից մարդիկ ստեղ ռեստորաններ էին բացում։ Ես անձամբ հենց որ լսում եմ մի սփյուռքահայ ռեստորան էր բացում, անպայման հաճախում էի այդ ռեստորանը։ Անպայման։ Ցույց տալու համար, որ մենք գիտենք եւ ուրախ ենք եւ ողջունում ենք այս ամենը։ Հիմա պրոցեսը սա էր։ Բայց կարծում եմ, մենք մտնում ենք մի փուլի մեջ, երբ կարելի է այդ քաղաքականությունը, բարենպաստ պայմաններ ստեղծելը, լավ միջավայր ստեղծելը ամրապնդել արդեն հստակ քաղաքականությամբ, պետական մասնակցությամբ հայրենադարձության խրախուսումը, պետության մասնակցությամբ։ Մենք մասնակցում էինք, բայց ավելի շատ բարոյական դաշտում, քարոզչական հարաբերություններ սենց կարգավորելու, անձնական հողի վրա եւ այլ եւ այլ։ Այդ տեսանկյունից իհարկե աշխարհում այդպիսի փորձերը շատ չեն, որովհետեւ շատ չեն ժողովուրդները, որ նման կարգի սփյուռք ունեն։ Ամենից հետաքրքիր փորձը իհարկե Իսրայելի փորձն է։ Ամենից հետաքրքիր փորձը, այնտեղ ուղղակի կա հայրենադարձության մասին օրենք եւ հստակ ծրագիր, թե ինչ են անում, ոնց են աջակցում, բնակարանային եւ այլ եւ այլ եւ այլ։ Այդ ամբողջ պրոցեսը պետությունը սարքել է իր քաղաքականության մաս, կարևոր մաս, եւ այդ քաղաքականության կարևոր մասը քայլ առ քայլ իրագործում է մինչեւ քաղաքացու դրսից գալ երկիր եւ երկրում այդ ադապտացիա ամբողջ շրջանը հաջողությամբ անցնել։ Երևի ժամանակն է անցնել նման կարգի քաղաքական մոտեցումների։ Չեմ կարող ասել, որ հիմա դա ամբողջությամբ մշակված է, բայց այդ միտքը ունեմ եւ կարծում եմ, որ մենք կարող ենք հենց այս ճանապարհով պետք է փորձենք առաջ շարժվել։ Նման որոշակի մոտեցում ունեցել է Գերմանիան, գերմանացիների այդ սովետական միությունը ես փլուզվեց, գերմանացիների այդ տարածքում ապրողների վերադարձը ապահովելու համար Գերմանիա կազմակերպված պետական հովանավորության ներքո եւ բավական հաջողված ծրագիր էր։ Մենք այդ մակարդակի չէինք հասել ժամանակին։ Շատ բան ենք արել, բայց կրկնեմ, պետական քաղաքականություն սարքելը, մշակված քաղաքականություն երևի հաջորդ քայլն է, որը պետք է անենք։ Տեսեք, պլատֆորմի մեջ մենք երկու գլխավոր սկզբունք ունենք։ Մեկ առաջինը, քիչ առաջ ասացի, նորից կրկնեմ, որ Սփյուռքը Հայաստանի համար հիմնական կենսունակության աղբյուրն է եւ հակառակը, Հայաստանը Սփյուռքի համար այդ կենսունակության աղբյուրն է, եւ երկրորդ համահայկականություն։ Սփյուռքը ռազմավարական ներուժ է, Հայաստանի պետականաշինության հիմնական գործընկերը։ Այս գլխավոր սկզբունքների վրա, այո, պետք է Հայաստան Սփյուռք, մենք մտադիր ենք ռազմավարական հայեցակարգ կազմել, ամբողջ գույքագրումը անել եւ ամեն կերպ պետական աջակցություն հայրենադարձությանը։ Եւ այն բոլոր խոչընդոտները մենք ամենօրյա մեր ընկերների տարբեր դեպքերում առնչվում են, գոյություն ունեն պետական կառավարման համակարգում, փաստաթղթերի ձևակերպման, սկսած աշակերտների արևմտահայերենի դպրոցներում սկզբնական շրջանում դժվարություններ, այսինքն բազմաթիվ խնդիրների, որ առնչվել են, այդ խնդիրները պետք է լուծվին։ Նաև մենք ունենք փորձառություն, երբ որ Մերձավոր Արևելքի համայնքները իրավիճակի պատճառով մեծ հոսք եղավ Հայաստան, բայց հետո Հայաստանից նաև արտագաղթ տեղի ունեցավ եւ շատերը չմնացին Հայաստանում։ Այսինքն այստեղ նաև պետության այդ բացակայության, ճիշտ չմիջամտության, չաջակցության խնդիրները, որ եղել են, այդ ամեն ինչը պետքա կարողանանք լուծենք։ Դրա եւ ներուժը կա, եւ անցած ճանապարհը, եւ փորձառությունը, ու ստեղ ամենակարևորը պետական քաղաքականությունն է, վերաբերմունքն է։ Այն սկզբունքը, որ նախագահ ասաց, այդ ամբողջ հայ ժողովրդին տեր կանգնելու, պատասխանատվություն զգալու ու մեր նաև պատմամշակութային ժառանգությանը տեր կանգնելու։ Այս քանի սկզբունքները եթե դնում ենք արդեն հիմքում ու առաջնորդում ենք սրանից, մնացածը արդեն ծրագրային դրույթներ են, որ շատ հեշտ կարող ենք իմի բերել։ Ես երկու օրինակ եմ բերել հաջողված սենց հայրենադարձության, մեկը Իսրայել, մեկը Գերմանիա է օրինակը, բայց մեր պատմության մեջ եղել է եւս շատ սենց ծավալուն եւ հաջողված օրինակ։ Հայրենադարձությունը Սովետական Միության ժամանակ 45-49 թվականների մոտ 100 000 հայ տարբեր երկրներից պետության ուղղակի աջակցությամբ, մասնակցությամբ, նույնիսկ նավերով էին բերում, տեղափոխման ամբողջ ծախսերը ստեղ, բնակարանային հարցեր էին լուծում եւ այլ եւ այլ։ Դրա մասին հիմա չեն խոսում, բայց իրականում ամենից հաջողված հայրենադարձության ծրագրերից մեկը եղել է այդ ծրագիրը։ Եւ եւս հետաքրքիր հանգամանք, ոչ միայն արաբական երկրներից էին այստեղ եկել, Լիբանանից, Սիրիայից, Իրանից, Ֆրանսիայից, Հունաստանից, Բուլղարիայից, Փարիզից եւ Մարսելից մի քանի հազար մարդ տեղափոխվել են եւ բնակվել են Հայաստանում այդ տարիներին։ Եվ մոտ այդ 100 000-ից, քանի որ Սովետական Միությունն էլ փակ էր, ազատություններ չկային, մոտ 10-15 հազար 15-20 տարվա ընթացքում հետ են գնացել, բայց 80-85 հազար մարդ մնացել են Հայաստանում եւ մինչեւ այսօր իրենց սերունդները ստեղ են։ Ուրեմն ուղղակի պետք է նաև, բացի այլ երկրների փորձը, պետք է նաև հասկանալ, որ մենք նաև ունենք այդպիսի փորձ Հայաստանի Հանրապետությունում։ Շատերը մոռացել են, չէ՞, դրա մասին։ Ես ուսանող ժամանակ այստեղ, դեռ այն ժամանակ էլ մի բառ էին օգտագործում, սփյուռքահայերը աղավոր չէին սիրում, բայց աղբար էին ասում, չէ՞, դա աղբերը, հա, աղբար։ Այն ժամանակ մարդիկ հիշում էին, մարդիկ ասում էին, մենք ստեղից ենք, մենք ստեղից ենք, եւ Երևանում մեծ մասը բնակվեց, թաղամասեր կային ուղղակի սփյուռքահայերից բաղկացած։ Զեյթուն համայնքում, Արաբկիր համայնքում, Կենտրոն համայնքում, մեծ մասը այստեղ էին, մի փոքր մաս Գյումրի գնացին։ Ուրեմն կա այդ փորձը։ Եւ պետությունը, այո, ստեղ ասելիք եւ անելիք ունի։ Այո։ Ողջունում եմ այս միջոցառումը։ Ես մի բան էլ ցանկանում եմ ավելացնել, որտեղ էական է ձեր շրջանին, դու ձեր եւ ձեր քաղաքական թիմը այն օրերին աջակցեցին, որ երկքաղաքացիության արգելքը հանվի մեր սահմանադրությունից, որ ինքը բավականին խոշոր քայլ էր սփյուռքահայության մասնակցության համար Հայաստանի քաղաքական եւ տնտեսական կյանքին։ Նման սահմանադրական փոփոխություններ իմ կարծիքով հարկավոր են եւս ապագայում, որովհետեւ հիմա այս սփյուռքը, ներկայիս սփյուռքը այն ժամանակվա սփյուռքից շատ է տարբերվում։ Արցախի բռնագրավման պայմաններում այս ապիկար իշխանությունների քարոզչական ալիքների լույսի տակ այսօր սփյուռքը բավականին խզված է Հայաստանից։ Եւ պիտի առավել քան անցյալի այս կապակցությամբ ճիգ դրվի։ Եվ ես հուսով եմ եւ վստահ եմ, որ այդ կկատարվի։ Ձեր միջոցով, ձեր քաղաքական թիմի միջոցով, Հայաստան խմբակցության միջոցով ապագայում։ Եվս մեկ հարց ունեմ։ Ձեր ժամանակաշրջանի քաղաքական եւ սոցիալական այդպես կտրուկ զարգացման հիմքում նաեւ ընկած էր պարզեցված հարկի օրենքը, որից շատ սփյուռքահայեր եւս կարողացան ավելի նպաստավոր պայմաններում տնտեսական կյանքի մասնակից դառնալ։ Նման մի հարկային հարցի մասին արդյոք մտածվում է կամ հեռանկարում գոյություն ունի ձեր մոտ։ Սա մեկ։ Երկրորդ, նաև Իտալիայի մոդելը կա, որի օրենսդիր երկպալատ սիստեմում 5%-անոց կվոտա է նախատեսվում սփյուռքում ապրող իտալացիների համար։ Նման մի մոդելի մասին արդյոք կա ձեր մոտ ինչ-որ գաղափարներ կամ մտածելակերպ։ Շնորհակալություն։ Նայեք, պարզեցված հարկի վերաբերյալ ես կարող եմ նաև բացատրել, թե ինչի ենք մենք այն ժամանակ այդ քայլին դիմել։ Մի հետաքրքիր բան է ես, օրինակ, այն ժամանակ նկատում համեմատության մեջ հայերը բիզնես անելու մեծ ձգտում ունեն։ Օրինակ, երբ փորձել եմ այդ բանը ուսումնասիրել, օրինակ, Սկանդինավիայում շատ փոքր տոկոսն է, որ ուզում է ինքը բիզնես անի։ Ավելի հակված են մինտեղ աշխատել, քո 8 ժամդ աշխատեցիր, մեծ կորպորացիայում լավ աշխատավարձ ես ստանում, դուրս ես գալիս, հետո չես մտածում ուրիշ բաների մասին, կոնկրետ քո ժամանցը, քո ընտանիքը, քո շրջապատը, ընկերությունը։ Բիզնեսում մարդու ուղիղ 24 ժամ աշխատում է։ Ամբողջ ընտանիքն է ներգրավում։ Սա զարմանալի էր, բայց մեր հայերի մոտ ասենց ոնց որ 100-ից 70 ուզում էին բիզնեսով զբաղվել, Սկանդինավիայում այն ժամանակ ասում են 20-25% էր ընդամենը այդ ցանկություն ունեցողները։ Եւ նման պարագայում այդպիսի հզոր ներքին մոտիվացիա ունենալ, որը նաեւ ինչ որտեղ ունի մշակութային ինչ որ հանգամանք, փոքր բիզնես ընտանիքով, այդ ամուր ընտանիքի այդ հանգամանքը բավական մեծ ազդեցություն էր ունենում։ Եւ ասացիք ինչ անել, որ բիզնես սկսելու գործը հեշտացնել, որ շատ լայն ավելի շրջանակներին հնարավորություն տալ առանց քաշքշուկների սկսեն զբաղվել։ Եւ ամենից պարզ բանը այդ պարզեցված հարկն էր։ Երբ 98 թվականին փոքր միջին բիզնեսը կազմում էր ընդամենը 13% համախառն ներքին արդյունքի Հայաստանի։ Ես իշխանությունը երբ հանձնում էի, 46% էր կազմում։ Այդ մոտեցումը, այդ խրախուսումը, որը մենք փորձել ենք ցուցաբերել եւ պրակտիկ հողի վրա անել մարդկանց նկատմամբ, հսկայական արդյունք տվեց։ 46%-ը արդեն նպատակը ինձ համար սենց երազելի նպատակ կլիներ փոքր միջին բիզնեսը կազմի մոտ 70%-ը համախառն ներքին արդյունքի, բայց մենք 13-ից հասցրել ենք 46%։ Այո, հիմա եւս այդ նպատակը ունենք։ Պարզեցված հարկ, որ հարկատուն, հատկապես փոքր միջին բիզնեսում, որ հնարավորություն չունի հաշվապահ պահի, ինչ որ հատուկ ֆինանսիստ պահի եւ այլ եւ այլ, ինքը հարկային է աշխատող, երես չպետք է տեսնի, շփումը չպետք է ունենա։ Հիմա այդ սմարթֆոններն էլ այդ հնարավորությունը տալիս են։ Հարկային գրասենյակ, սենց քո բանով դու ոչ մեկին չես տեսնում, երկու կլիկով դու հարաբերությունները ճշտում ես։ Իսկ պարզեցված հարկը ընդհանրապես սենց երկու կլիկը մեկն է սարքում։ Այո, ունենք, եւ մեր ծրագրում սա արտացոլված է լինելու։ Եւ այդ փորձը նաեւ ունեմ, եւ դրա էֆեկտը ես տեսել եմ, հսկայական էֆեկտ էր։ Բայց դա սենց էթնոմշակույթի հարց կա, որի հետ համահունչ պետք է լինի։ Երկրի իշխանությունը պետք է սենց լավ հասկանա, թե իր մրցակցային առավելությունը որն է։ Օրինակ, կորպորատիվ կառավարում Հայաստանում չէր ստացվում։ Մարդիկ ավելի շատ հակված էին ընտանեկան բիզնես։ Մեծ ընկերություններում, սենց կորպորատիվ, ես մեծ ընկերությունում աշխատել եմ, գիտեմ դա ինչ է։ Հենց հայերի մոտ մի քիչ դժվար է գնում։ Ուրեմն այդ էթնոմշակութային հանգամանքը մենք պետք է ամուսնացնենք մեր քաղաքականության հետ, մեր քաղաքականության մաս պետք է դառնենք, այդ դեպքում էֆեկտիվությունը շատ ավելի մեծ է դառնում։ Դու ոնց որ երկու քայլ անում ես, ժողովուրդը ինքն էլ ինքն է անում արդեն։ Երկքաղաքացիությունը առաջի սահմանադրությամբ, առաջի խմբագրությունը սահմանադրությամբ ուղղակի արգելք էր դրել։ Եվ սահմանադրական բարեփոխումների, ասենց, իմ մոտիվացիան եղել է հիմնականում դա էր։ Բայց նաև Եվրոխորհրդի անդամակցությունը ենթադրում էր որոշակի շատ ավելի, ասենց, քայլեր կապված ժողովրդավարության հետ, իշխանության թևերի ճիշտ ֆունկցիաների, լիազորությունների բաժանման հետ արել ենք, բայց ես ընդունում եմ, որ սա մի ուրիշ բան է։ Կվոտաներից խոսք գնաց։ Կվոտաները, ես անկեղծ ասեմ, ես չգիտեի, որ Իտալիայում որևէ նման փորձ կա։ Կվոտաները միշտ ինքը բան ունի, ինքը ասենց այդ երկու կողմ ունի, եւ դրական եւ բացասական։ Ուղղակի ճիշտ բալանսն է պետք գտնել ու հասկանալ, ուսումնասիրել։ Անկեղծ ես այդպիսի փորձ Իտալիայի ինձ ծանոթ չի, ես անպայման կխորանամ, կուսումնասիրեմ։ Պարոն նախագահ, իսկապես ուրախություն է մեզ համար, որ ուղղակի ձեր պլատֆորմի կիսակետը կկազմէ նաև, կիսակետները մեկը կկազմէ նաև հայրենադարձությունը, իսկ հայրենադարձության հիմքը հայեցակարգն է։ Եւ հույսով եմ, որ ապագա ձեր ծրագիրներու մէջ այդ մեկը հիմնավորված գոյություն ունի որպես ապագայի իրագործում։ Իմ հարցումս հետեւեալն է։ Երկքաղաքացիության պարագային Հայաստանի մէջ երկքաղաքացիություն ունեցող հայրենադարձը իրաւունք չունի մաս կազմելու ազգային ժողովին։ Ի տարբերություն Ամերիկայի Միացյալ Նահանգներու մէջ որևէ քաղաքացի, որ երկքաղաքացիություն ունի, իրաւունք ունի մաս կազմելու Կոնգրեսին, ներկայացուցիչներու տան։ Կանադայի պարագան նույնն է, երկքաղաքացիություն անձը իրաւունք ունի մաս կազմելու Կանադայի խորհրդարանին։ Նույնն է պարագան Ֆրանսիայի։ Ինչ է ձեր պատկերացումը նման օրենք, որպեսզի որդեգրվի Հայաստանի մեջ։ Ես կարող եմ ձեզ պարզաբանել, թե որտեղից է գալիս այդ արգելքը։ Նայեք, Միացյալ Նահանգներում ոչ ոք չի մտածում, որ որևէ փոքր երկիր կարող է իրեն քաղաքականության վրա այդ ազդեցությունը ունենալ, եթե երկքաղաքացիության հարց կա պետական պաշտոններում։ Հասկացաք, չէ՞, փոքր երկրներում միշտ այդ մտահոգությունը կա։ Թեկուզ հիմա վերջի իրադարձությունները ցույց տվեցին, որ Իսրայելի ազդեցությունը այնպիսի հսկայական է Միացյալ Նահանգների վրա, որ ուղղակի բոլորը գիտեին, որ կար, բայց որ այս աստիճանի ոչ ոք չէր էլ պատկերացնում։ Ուղղակի ստեղ երևի ճիշտ բալանսի բանն է պետք գտնել, որ օրինակ պատգամավորը երկքաղաքացի է, այստեղի քաղաքացին է եւ օրինակ Ֆրանսիայի քաղաքացի, եւ եթե ինչ որ մի բան է ասում, չասեն, այ Ֆրանսիայից է հետ եկավ, քո այն քաղաքացիությունը ազդեցություն ունեցավ, այս խնդիրը կա։ Ինձ համար անընդունելի է այսօրվա վիճակը, երբ ընդհանրապես ասում են դու պիտի հրաժարվես քաղաքացիությունից, 4 տարի էլ պետք է անցնի եւ այլն եւ այլն։ Օրինակ ես գիտեմ, որ նույն Լիտվայում այո, եւս այդ արգելքը կա եւ փոքր պետությունները հիմնականում կա այս արգելքը։ Բայց այդ պահին մարդ հրաժարվում է եւ արգելքը այլևս էլ չի գործում։ Սա ես կառաջարկեի հետեւյալ կերպ նայել, որոշակի զգայուն կոմպոնենտ սա ունի, հատկապես փոքր երկրներում։ Օրինակ, անձնապես ես համարում եմ, որ պետք է եւ պետք է ինչ-որ մոդել գտնել նաև քաղաքական պրոցեսին ներգրավելու հնարավորություն տալու համար հայրենադարձ մեր քաղաքացիներին։ Բայց այս պահին ես այդ լուծումը չունեմ։ Բայց ինձ հասկացաք, չէ՞, ես փորձեցի ուղղակի բացատրել խնդիրը ինչումն է։ Ես պատկերացնում եմ, օրինակ, եթե մեկը Ռուսաստանի քաղաքացի է եւ ստեղ խորհրդարանում, օրինակ, շատ ակտիվ ինչ որ քաղաքականություն, անպայման կապելով են ԿԳԲ-ի հետ, չգիտեմ ում հետ, եւ ԿԳԲ-ն 30 տարի է չկա, բայց մեկ է, ասենց ԿԳԲ-ի փառքը հանգիստ չի տալիս մարդկանց։ Այս խնդիրը փոքր երկրներում պետք է ուղղակի ճիշտ գնահատել, այս խնդիրը ավելի շատ պրոբլեմներ է լուծում կամ մի մասի պրոբլեմները լուծելով, ինչքան պրոբլեմներ է ստեղծում։ Ներքին լարվածությունը ինքը ստեղծում է, թե հակառակը հարթում է։ Այ սա ես կառաջարկեի ուղղակի մենք սենց շատ օբյեկտիվ փորձենք գնահատել էլի այս հանգամանքը։ Տարով մի ձևակերպված բանաձև որ ունեինք, հետևյալն է, մաքսիմում արգելքները վերացնել, այդ ներգրավվածությունը փորձել ապահովել, բայց նաև այդ անվտանգության բարձիկները նկատի ունենալով, այսինքն գտնել են մեխանիզմները, որ այն վտանգները, որ ենթադրվում է, տեղի չունենա։ Բայց ներգրավվածության իմաստով այդ արգելքները պետք է ճանապարհներ գտնվի, որ հայրենադարձների նաև հսկայական մասնագիտական կարող ուժ կա, պոտենցիալ կա ամբողջությամբ ներգրավել պետական կառավարման համակարգի մեջ։ Մի պարզ օրինակ բերեմ։ Վարդան Օսկանյանը դառավ արտգործնախարար եւ շատ լավ աշխատեց, իմ հետ աշխատեց, օրինակ, 10 տարի։ Եթե այսօրվա կարգավորումներով շարժվենք, ինքը այդ իրավունք չէր ունենա, օրինակ։ Նույնիսկ ես սենց ոտի վրա հիմա մենք քննարկում ենք, ես ինչ որ նաև գաղափարներ է գալիս, կարելի է ինչ որ ոլորտներ սահմանափակել, նման սահմանափակում դնել։ Օրինակ, եթե խոսքը գնում է մշակույթի ոլորտի մասին, ինչ անվտանգության հարց չկա, հակառակը ստեղ։ Ուրեմն կարելի է որոշ ոլորտներ կապված, օրինակ, անվտանգության ծառայություն, կապված ինչ որ ուժային կամ բանակ, լուծում հնարավոր է գտնել, որ նաև այն ոլորտները, որոնք նման զգայուն հանգամանքներ չեն բերում իրենց հետ, այդ ոլորտներից իսկապես այդ բանը հանել, այդ սահմանափակումները հանել։ Նայեք, քննարկման ժամանակ ինչ որ գաղափար է գալիս եւ քննարկման արդյունքում է ընդհանրապես որևէ հետաքրքիր լուծման գտնելու հնարավորությունը բացվում։ Այլ ճանապարհ ուղղակի չկա։ Բայց մի բան հասկանալի է, օրինակ, իմ համար իմ բանը հետևյալն էր, այն ժամանակ կարգախոսը. Հայաստանը Սփյուռքով եւ Հայաստանը առանց Սփյուռք տարբեր քաշային կատեգորիաներ են։ Հիմա եթե դու ուզում ես լինել փոքր երկիր մեծ խաղացող, դու պետք է բոլոր այդ հնարավորությունները ծառայեցնես Հայաստանի համար։ Եթե դու այդ բանը չունես, մտքի թռիչքը չունես եւ դու ասում ես, ինչքան ես փոքր լինեմ, սենց ավելի փակվեմ, միգուցե ինձ ընդհանրապես չնկատեն, հարևաններն էլ չնկատեն, էլի, ստե Հայաստան կա, չկա եւ այլ եւ այլ, եւ սենց ասեմ, երևալու այդ ազգովի ինքնահաստատման այդ պրոցեսը հենց որ բան անում, ռուսերեն մի բան կա, ռուսական մի փիլիսոփա կար, մի նախադասություն էր օգտագործում՝ пассионарность։ То есть ազգը էներգիա ունի զարգացնելու համար։ Եթե այդ էներգիան չունի, անընդհատ ուզում է սենց ավելի փոքրանա, չերևա։ Եթե այդ էներգիան ունի, լրիվ ուրիշ կարգավիճակ է ստանում։ Էներգիան ձեր հետ կարող ենք մենք կրկնապատկել, եռապատկել մեր հնարավորությունը։ Այս է հիմքում։ Այդ որ ասացի, ռուս Գումիլովի բանն է, այդ пассионарности բանը, Լև Գումիլով։ Շատ կարևոր, շատ ցանկալի հարցեր են եւ պարոն նախագահ, մենք ձեր ռեզյումեն տեսել ենք, այսպես ասած, ընդ որում նախքան նախագահ լինելը։ Այսինքն իսկապես ես վկա եմ եղել եւ ինքս ապրել եմ, հայրենիք եմ տեղափոխվել 2005 թվականին եւ այդ ամբողջին ականատես եմ եղել, նաեւ ձեր կարողությունը, ինչպես նաեւ Դաշնակցության հետ համագործակցության շրջանակներում տեղի ունեցած իրականացված հաջողություններն ենք տեսել եւ այլն, շատ կարեւոր են, անհամբեր սպասում ենք նոր օրերի, նոր Հայաստանում, արդեն իսկապես նոր Հայաստանում։ Հիմա իմ հարցը, իսկ իմ հարցին ետին կան շատ ձայներ, որովհետեւ ինձ խնդրել են, մերոնք ովքեր իմացել են, որ այսօր այստեղ եմ լինելու, ինձ խնդրել են, որ հնչեցնեմ այս հարցը։ Ինչ պետք է անենք, որպեսզի մենք միասին կարողանանք հունիսից այն կողմ ունենալ այլ իրականություն, նոր վարչախումբ, վարչակազմ, նոր իշխանություն։ Դա այդտեղ միասին բառը տարբեր ֆոնտով է գրած, տարբեր գույնով է գրած, ենթադրում եմ, որ ձեր համար էլ բանալի բառ է։ Հարցս ուղղում եմ, պարոն նախագահ, ոչ միայն ձեզ, այլ նաև պարոն Սաղաթելյան, նաև ձեզ, միգուցե երկուսով պատասխանեք։ Եվ հարցս հնչեցնում եմ որպես շատ հասարակ շարքային քաղաքացի, ով ամեն օր ժամանակ չունի քաղաքականության խորքային հետևելու, հա, շատ մակերեսային ենք հասցնում, օրը մի 15-20 րոպեի սահմաններում։ Ինչպես է պատրաստվում ընդհանուր ընդդիմությունը համագործակցել, որպեսզի ընդդիմությունը միասին եւ ոչ միայն Հայաստան դաշինքը կարողանանք այլ իրականություն ստեղծել, ազատագրված Հայաստանի գաղափարով իրականություն, հա, ստեղծենք, մեր երկիրը ազատենք ներքին թշնամուց արդեն, որովհետեւ կարծում եմ այս հարցը հետաքրքրում է ոչ միայն Հայաստանի մեջ ծնվածին, դե ոչ բոլորին, բայց մեկ մասին, մեծ մասին հույս ունեմ, բայց կարծում եմ նաև ցանկացած սփյուռքահայի է հետաքրքրում։ Ինչ անել, ինչ եք պատրաստվում անել, որպես համընդհանուր ընդդիմություն, որպեսզի հունիսին մենք ունենանք նոր իրականություն, ազատագրված Հայաստանի իրականություն։ Շատ շնորհակալ եմ։ Ընդդիմության հարցերով ես եմ։ Սփյուռքի հարցերով ես եմ։ Տեսեք, մեր մոտեցումը, դուք եթե տեսել եք վերջին դաշինքի մեր համագումարի ժամանակ էլ շատ հստակ եւ ուղիղ հայտարարել ենք, որ ստեղ որևէ ընդդիմադիր ուժի հաջողություն, եթե ընդհանուր ընդդիմությունը չի հաղթում ու այս վարչախումբը վերարտադրվում է, դա ընդհանուր պարտություն է։ Մեր մոտեցումը շատ հստակ է, որ կան առաջնային հարցեր, իմիջիայլոց այսօրվա դեպքերի հետ կապված էլ ասամ, մենք 6 ամիս է խոսում ենք ընդդիմադիր դաշտի բոլոր ուժերի հետ, փորձերով գտնել եզրեր համագործակցելու։ Մեր կարծիքով կան առաջնային կարևոր հարցեր, որ անկախ մեր տարաձայնություններից, անկախ մեր մրցակցությունից պետք է համագործակցենք։ Նաև այս ռեպրեսիաներին դիմագրավելու, ընտրությունների հսկողություն իրականացնելու, քաղբանտարկյալների ազատությունը ապահովելու մի շարք հարցեր։ Ու մենք մոտենում ենք այս տրամաբանության մեջ։ Հստակ հայտարարել ենք, որ մենք ընդդիմադիր դաշտում չունենք թիրախներ։ Մեր թիրախը օրվա վարչախումբն է, իսկ ընդդիմադիր դաշտի ուժերը մեր գործընկերներն են, պայքարի ընկերներն են այսօրվա ու վաղվա։ Բայց ցավոք այս մեր կոչը շատ հաճախ այլ կերպ է մեկնաբանվում ու այսօր տեսաք, որ դաշտում հայտնված ինչ-որ նորեկներ, որ 5 տարի փնտրում էին, սեղանի տակից դուրս չէին գալիս, շատ չես հասկանում, մեր դեմ են պայքարում, թե այսօրվա իշխանության։ Մենք շարունակում ենք մնալ այն գծի մեջ, որ մենք ունենք մեկ թիրախ ու ամբողջ ուժերը պետք է մեկտեղենք այս չարիքի իշխանության վերարտադրությունը կանխելու ու հետո միասնաբար ընդհանուր ջանքերով երկիրը ստեղծված իրավիճակից դուրս բերելու համար։ Բայց եթե շարունակեն ընդդիմադիր դաշտից թիրախը տեղերով փոխվել, փորձել այս ճանապարհով ձայներ փոշիացնել ու շարունակել մեզ խփել, մեր համբերությունը, այսպես ասած, անսպառ չի։ Այո, մենք ունենք այնքան ռեսուրս, այնքան հնարավորություն, ունենք թիմ, որ եթե պետք կլինի, 2-3 ճակատով էլ կպայքարենք։ Բայց մենք շարունակում ենք։ Տեսեք, քանի ամիս ընդդիմադիր դաշտից տարբեր տեղերից փորձում են խփել ինչ-որ բաներ, չենք անդրադառնում, որովհետև իրոք մեր նպատակը դա չի։ Առաջիկայում էլ եթե դադարեցնեն, մենք դրա մեջ չենք մտնելու, որովհետև ունենք մեկ թիրախ, մեկ խնդիր, պետք է, ու այս կարգախոսը, այո, ճիշտ եք ասում, որովհետև այն խնդիրը, որ դրված է մեր իրավիճակում, նախ որևէ ուժ միայնակ չի կարող այդ խնդիրը լուծել, նաև վերարտադրությունը կանխել։ Եվ երկրորդ, մի ուժով հնարավոր չի նաև երկիրը այս վիճակից դուրս բերել։ Այո, պետք է բոլոր հնարավորությունները մեկտեղել։ Մենք այդ համոզմունքը ունենք, գնում ենք այդ ճանապարհով ու չենք շեղվելու։ Գնալու ենք ու հավատում ենք, որ միասին կարող ենք։ Ես մի բան ավելացնեմ, նայեք, ստեղ խոսքը ոչ միայն ասենց մեկ մարդուց կամ մեկ քաղաքական միավորից ազատվելն է։ Նաև մոդելը, որը իմ համոզմունքով ավելի արդյունավետ է, դա ռեալ խորհրդարանն է, որտեղ մի 5-6 կուսակցություն են ներկայացված։ 10 տարի ես նախագահ եմ եղել եւ 10 տարի 5-6 կուսակցություններ մտնում խորհրդարան, կոալիցիաներ էին կազմվում եւ այդ 10 տարիների այդպիսի կառավարմամբ եղել են Հայաստանի Հանրապետությունում ամենից արդյունավետ տնտեսական առումով, միջին տարեկան աճը եղել է 10.5%։ Մենք մտնում էինք աշխարհի ամենից արագ աճող պետությունների տասնյակի մեջ, իսկ վերջի 5 տարին հինգյակի մեջ։ Եվ ամենից անվտանգ երկիրը Հայաստանը հենց եղել է այդ տարիների ընթացքում։ Ուրեմն խոսքը նաև գնում է ոչ միայն, կրկնեմ, չարիքից ազատվելու մասին, խոսքը նաև գնում է ավելի արդյունավետ մոդել կիրառելու մասին Հայաստանում։ Ունի մեկ դիտարկում եւ երկու առաջարկ գաղափարներ։ Առաջին դիտարկումս ան է, որ քիչ առաջ ձեր խոսքի մեջ, երբ որ խոսեիք Սփյուռք Հայաստանի մասին, երկկողմանի շահավետ բնութագրումը կատարեցիք։ Իմ հայեցողությամբ երկկողմանի բառէն պէտք է խուսափիլ, երբ որ այս հարցի մասին խոսենք, որովհետեւ երկու կողմեր ես չեմ տեսներ, կա մեկ ժողովուրդ, կա մեկ ազգ, ուրիշ ֆորմուլա պէտք է գտնել։ Երկկողմանի իմաստով, երկկողմանի բառը կարելի է գործածել օրինակի համար ընդդիմություն եւ այս իշխանություն օրինակի համար։ Ասում կողմեր են, բայց Հայաստանը եւ Սփյուռքը կողմեր չեն։ Երկրորդ, առաջարկի ձևով հայեցակարգային խնդիր մը կայ այստեղ Սփյուռքի հետ կապված, առաջարկս այն է, որ Սփյուռքը նկատուի նաեւ մեր ազգի փափուկ ուժի թեւը, soft power։ Այս իմաստով նաեւ պէտք է մոտենալ Սփյուռքին։ Երրորդ առաջարկ գաղափարս այն է, որ քիչ առաջ խօսուեցաւ Սփյուռքի ներկայացվածութեան մասին, ադիկա քիչ մը երկար շունչ ուզող օրենսդրական, ընդհուպ մինչեւ սահմանադրական փոփոխություններ ենթադրող խնդիր, բայց անհրաժեշտ խնդիր։ Այն իմաստով, որ Սփյուռքը պէտք չէ մոտենայ այս հարցին ըսելով, որ ես իրաւունքներ ունիմ, լաւ, իրաւունքը նաեւ պատասխանատվութիւն է կ'ենթադրէ։ Սփյուռքը պատրաստ պիտի ըլլայ կամ ինչքանով պատրաստ պիտի ըլլայ պատասխանատվութիւններ ստանձնելու Հայաստանի կառավարման, Հայաստանի բարգաւաճման, Հայաստանի ուժեղացման ուղղութեամբ։ Ասի ընելու համար ես կը կարծեմ, որ չորս բնագաւառ կայ, ուր կարելի է առնվազն տեխնոկրատ դաշտերու մէջ պիլոտային ծրագրեր ընել։ Մէկը տեխնոլոգին է, երկրորդը գիւղատնտեսութիւնն է, երրորդը առողջապահութիւնն է, բժշկութիւն, եւ չորրորդը գիւղատնտեսութիւնն է։ Այս բնագաւառներու մէջ, որոնք տեխնոլոգիի իմաստով բոլորն ալ իրարու կապված են, այս բնագաւառներու մէջ կարելի է, չեմ հարցներ, կհաստատեմ, կարելի է հրաւիրել աշխատանքի Հայաստանի մէջ Սփիւռքէն մասնագէտներ, որպէսզի այս օղակներու մէջ իրենց պատասխանատվութիւններ յանձնուին եւ Հայաստանը օգտուի Սփիւռքի այդ մարդուժէն, եւ ասիկա հետագային կրնայ դիւրացնել քաղաքական դաշտի վրայ նաեւ, որպէսզի Հայաստանի քաղաքական կառավարման մէջ եւս կարելի ըլլայ սփիւռքահայերը հրաւիրել պատասխանատվութիւն ստանձնելու Հայաստանի մէջ։ Ես ընդունում եմ, այ ինչ որ դուք ասացիք, կողմեր բառը չօգտագործենք, մի քիչ դժվար է, չգիտեմ, այդ դեպքում մի քիչ, հա, գաղափարը լրիվ ընդունում եմ, միգուցե որպես նպատակ դա ֆիքսենք, բայց այսօր մեր սենց լեքսիկայի մեջ, ես չգիտեմ նույնիսկ ոնց ձևակերպենք, մենք միշտ խոսում ենք Հայաստան Սփյուռք միասնության մասին, առաջ եռամիասնություն էինք ասում։ Հայաստան, Արցախ, Սփյուռք։ Հիմա եռամիասնությունը այս մարդիկ քանդեցին։ Ես հասկացա ձեզ, միգուցե ուղղակի մտածենք, թե ինչ կարգի ձևակերպում կարող ենք տալ։ Գյուղատնտեսություն, այլ ոլորտներում ընդունում եմ ամբողջությամբ, որ Սփյուռքի այդ էքսպերտիզան չափազանց կարևոր է։ Չափազանց կարևոր է։ Ես ուղղակի մի օրինակ պատմեմ, ես մեծ կորպորացիայում որ աշխատել եմ արդեն նախագահությունից հետո, զուտ բիզնես բաներ, հանդիպում կար Փարիզում, հանդիպեցինք տեղի մի մեծ ընկերության հետ, համագործակցության հարց էինք քննարկում, այդ որտեղ ես աշխատում էի, ռուսական մեծ ընկերություն էր, եւ հետաքրքիր էր, մարդու հետ հանդիպեցինք, մի ռեստորան էր, մենյուն կարդալուց ես կարծեցի հայկական գինի։ Լավ էլ, լավ ռեստորան էր, բանի Պրինս դե Գալ հյուրանոցում, իսկապես լավ ռեստորան էր։ Եւ ես հետաքրքիրը ինչ էր, ասում ես ինչ գինի է, այս հայկական գինի այդ ռեստորանում զորա գինի։ Ասացի այդ մեր այդ խմբին դեմ չեք, եթե մենք հայկական գինի խմենք Փարիզում։ Բոլորը չհրաժարվեցին, ողջունեցին, բոլորին շատ դուր եկավ։ Հիմա հետ եմ եկել Հայաստան, իմ որդուն մեծ ասի, սենց բան եմ խմել, էսի ինչ գինի է, արդեն տեղյակ էլ չեմ, ով է, ինքը այդ մարդուն գտել է, պարզեց սփյուռքահայ, տեղափոխվել է Հայաստան, այդ փորձը ուներ Իտալիայում, մինչև այդ ապրել է ինքը պարսկահայ է, հող է գնել, խաղողի այգի է դրել, փայլուն գինի սկսեց արտադրել Հայաստանում եւ գինի, որը հենց պրեմիում սեգմենտի մեջ վաճառում է Փարիզում։ Սենց փայլուն օրինակ է նրան, ինչ որ դուք ասացիք։ Բայց ես մի սենց օրինակ ես ռեստորանի մենյուից իմացել եմ, որ Հայաստանում պարզվեց, որ այսպիսի գինի կա։ Նրանից հետո այստեղ ուղղակի այդ գինու սենց բանի ֆաներից մեկն եմ դառել։ Սենց շատ չեմ խմում, բայց երբ որ ինչ որ սեղան բան, տունը անպայման այդ գինին կա։ Եւ տարբեր ոլորտներում մենք այդպիսի օրինակներ ունենք։ Այն ժամանակ մենք IT ոլորտը երբ սկսեցինք նաև իմ ժամանակ ակտիվ զարգացնել, եւս սփյուռքահայեր ակտիվ մտել են այդ պրոցեսի մեջ։ Բավական հետաքրքիր արդյունավետությամբ։ Լրիվ ողջունելի է։ Ի դեպ, Էռնիկյանը երբ օդանավակայանը սարքում էր, այնպիսի տեխնոլոգիաներ էին կիրառում, որ պոլիտեխնիկի, հիմա ես պոլիտեխնիկ եմ ավարտել, հիմա ճարտարագիտական համալսարան է, տանում էին, ցույց էին տալիս այդ տեխնոլոգիաները։ Եվ մարդիկ սովորում էին, թե ոնց է ժամանակակից այդ կոնստրուկցիաներով, ոնց էր կարելի, օրինակ, ժամանակակից օդանավակայան կառուցել։ Ամբողջությամբ կիսում եմ ձեր ասած։ Հարցս վերաբերում է ուղղակիորեն առաջիկա ընտրությունների մեկ մեծագույն խոչընդոտը հաղթահարելու ձեր բանաձևի։ Միջազգային ուժային կենտրոնները արդեն փաստորեն աշխարհի աչքի առջև բոլոր ստանդարտները խառնել է իրար, խախտված է, դեռ ավելին, այլանդակ կերպարանք է ստացել։ Այնպես որ այդ ուժային կենտրոնները տարբեր ցամաքամասերում, երկրներում ընտրություններ լինեն, թե այլ նման կարգի քաղաքական փոփոխություններ տվյալ երկրներում, մինչև իսկ հովանավորում են ապիկար գործող իշխանություններին։ Մեր դեպքում կապիտուլանտ իշխանությանը։ Եւ անամոթաբար բարձրաձայնում էլ են դա։ Վերջերս կար մի քանի օրինակներ Եվրոմիության պատկան պատասխանատուն այդպիսի հայտարարություն արեց, երբ հանդիպում էր վարչապետին այստեղի, նույնիսկ մոլդովական տարբերակ էր իրեն առաջարկում, եթե դժվարությունների առջև կանգնեցին, որ կարելի է ընտրությունները այդպես եզրահանգման տանել։ Հարցս հետևյալն է. ձեր մրցակիցը հարգարժան դաշինք Հայաստանի ոչ միայն գործող իշխանություններն են եւ մի շարք ուրիշ ընդդիմադիր կամ ոչ ընդդիմադիր խմբակցություններ, այլ կարծում եմ միջազգային ուժային կենտրոններն են։ Դա հաղթահարելու ինչ տարբերակներ, ես չգիտեմ, քարոզչական ասեմ, նյութական ասեմ, անհավասար պայքար է։ Ընտրազանգվածը ժողովրդի իրական քվեն միատեղելու, կենտրոնացնելու հօգուտ այն Հայաստանի, որ բոլորս երազում ենք, կար այստեղ մեր հարգելի հարցողներից մեկն էլ ակնարկեց դրան։ Երաշխիքների մասին խնդրում եմ ասեք, ինչ է մտածում, որ կարողանանք այդ խոչընդոտը հաղթահարել։ Շնորհակալ եմ։ Տեսեք, ակնհայտ է, որ նաև սրանք անընդհատ դրսից տղա են բերում։ Մենք ծանոթ ենք դրսի բոլոր հայտարարություններին եւ ամեն կերպ անում են հիբրիդային պատերազմի մասին, որ այդքան խոսում են, ակնհայտ իրենք են իրենց հրավիրել եւ փորձելու են ուղիղ արտաքին միջամտություն Հայաստանի առաջիկա ընտրությունների վրա։ Մեր մոտեցումը շատ հստակ է եւ հետեւյալը, որ Հայաստանի Հանրապետության իշխանության ձևավորման միակ սուբյեկտը Հայաստանի Հանրապետության քաղաքացին է։ Մենք ձեզ վստահեցնում ենք, եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ակտիվորեն մասնակցեն ընտրությանը, քվեարկեն ընդդիմությանը, արտաքին որևէ ուժ որևէ բան չի կարողանալու անել։ Իսկ մենք մեր քաղաքացիների քվեն պահելու ենք։ Երբ որ մեզ հարցնում են, որն է սրան հեռացնելու բանաձևը, երկու բան ենք ասում. ակտիվ մասնակցել ընտրություններին ու չքվեարկել գործող իշխանությանը։ Արտաքին որևէ ուժ որևէ բան չի կարողանալու անել։ Այո, իրանք հրավիրել են, այո, Եվրոմիությունից ուղիղ հայտարարում են տարբեր սցենարների մասին, խոսում են մոլդովական սցենարի մասին, փորձելու են, այո, իրանք Հայաստանում իշխանություն ձևավորեն։ Դա երբ կարան, երբ որ մեր քաղաքացիները չգնան ընտրության, կամ տեղի կտան այս մանիպուլյացիաներին, այս քարոզչությանը եւ այլ եւ այլ։ Մեր գործը նաև այս օրերին հենց այդ է, որ մեր հանրության բոլոր շերտերի հետ աշխատենք, բացատրենք, գնան տեղամաս, չքվեարկեն այս իշխանությանը։ Ընդդիմության մեջ ում պետք է քվեարկեն։ Կարծես դաշտը օրեցօր բյուրեղանում է։ Ինչ որ փուլ հետո շատ հեշտ է լինելու այդ ընտրությունը կատարել ընդդիմության միջև։ Էլ մենք կարիք չունենք էլ բացատրելու ով ով, ամեն մեկը ինք իրան բացահայտում է։ Ստեղ էլ շատ պարզ ընտրություն կունենաք կարճ ժամանակ հետո։ Հետևաբար, այդ է տարբերակը, ընկեր, գնալ, մասնակցել ու չքվեարկել այս իշխանությանը։ Արտաքին միջամտություն լինելու, այո, փորձելու են, այս իմաստով փորձելու են ազդեցություն ունենալ։ Հավանական ռեպրեսիաներ, ձերբակալություններ, խոչընդոտեր, սահմանափակումներ, այո, այս իշխանությունը փորձելու անել։ Ու այո, արևմուտքը իրեն կանաչ լույս տվել է ու ուղղել հայտարարում է, գնա ինչ ուզում ես արա, վերարտադրվի։ Մենք ուրիշ այլ տղա դրսից չենք կարա բերենք իրանց դեմը առնելու համար։ Մեր տղեն, այսպես ասած, ժողովուրդ։ Ու ես վստահ եմ, որ ճիշտ աշխատենք, կպնենք, հանրության բոլոր շերտերը ակտիվացնենք, ստացվելու է։ Իրականության մեջ որոշ խնդիրներ այս հանգամանքը մեզ համար ստեղծում է։ Մենք չենք կարող ասել, որ ընդհանրապես հա, խնդիր չի ստեղծում։ Բայց նաև մենք տեսնում ենք, որ այն բանի պես այն անեկդոտ կա, որ ասում է Հայկանուշը էլ այն չի։ Եվրոպան էլ այն չի։ Ասած։ Ուրեմն Ուրեմն դիմակայելով ենք, պետք է ավելի ակտիվ աշխատենք։ Կարծում եմ հայրենադարձությունը շատ շերտեր ունի, կապված ժամանակահատվածի, կապված իրադարձությունների հետ, տարբեր ձևով։ Հիմա հարցս ուզում եմ շատ կարճ ձևակերպել, չերկարացնել։ Արցախցիները ստիպված ոչ թե փախել են, այլ ստիպված հայրենադարձել են Մայր Հայաստան։ Ես հասկանում եմ, որ մոտ ժամանակներս հետդարձ հնարավորություն չի լինելու։ Հիմա արցախցիները հայրենադարձներ են, թե ոչ, եւ ինչ տարբերություն ունեն սփյուռքահայ հայրենադարձներից։ Այսքան։ Ընդհանրապես մի հետաքրքիր հանգամանք դուք շեշտեցիք, օրինակ Ռուսաստանում ապրող հայերին էլ չգիտեմ ինչի չենք ասում սփյուռքահայեր։ Չէ, ընդունված չէ նաև սենց մեր բառապաշարի մեջ երևի այն հանգամանքը, որ մի երկրում ենք ապրել սենց երկար ժամանակ, երբ որ ասում ենք սփյուռքահայ, արևմտյան երկրների, արաբական եւ այլ եւ այլ, բայց Ռուսաստանի հայերը իրենք իրենց էլ չեն համարում սփյուռքահայ։ Չեմ կարծում, որ որևէ ղարաբաղցի իրեն համարում է սփյուռքահայ։ Չէ, ուրեմն հա, ուրեմն եկեք ղարաբաղցուց թեման հայրենադարձի թեմայի հետ ընդհանրապես չխառնենք։ Լրիվ տարբեր հանգամանքներ են, տարբեր։ Լրիվ ինտեգրված համակարգ ա եղել եւ այդ ինտեգրված համակարգը ուղղակի քայքայվեց։ Մարդիկ իրենց ձեռքով Հայաստանի անվտանգության հայեցակարգի մեջ մտցրել են, գրել են, որ պատասխանատու են Արցախի անվտանգության, ավելի շատ երաշխավոր են անվտանգության, երբ որ պետք էր գոնե ինչ որ քայլեր անել զսպելու համար որոշ գործընթացներ, ոչինչ չարեցին։ Ну, ժողովրդի լեզվով պարզ բան կա, չէ՞, ասում է, գցեցին։ բայց փորձեցին այդ գցել հանգամանքը, գցել ուրիշի գրպան։ Եւ շարունակում են դա անել մինչ այսօր։ Դրա համար ես կառաջարկեի Ղարաբաղցոց թեման առանձին թեմա է, ենթադրում եմ, որ այս գործընթացների ժամանակ մենք ղարաբաղցիների հետ առանձին եւս հանդիպում անպայման կունենանք եւ այդ թեման քննարկենք արդեն ղարաբաղցիների հետ հանդիպման ժամանակ։ Լավ։ Արցախը սփյուռք չէր, էլի, որ Արցախը Հա, հա, չէ։ Նայեք, հայրենադարձություն կար, օրինակ, մեր պատմության մեջ, օրինակ, Սիրիայից ուղղակի վիճակը այնպիսի վատ էր այնտեղ, որ այդ վիճակը մարդկանց ստիպեց գալ Հայաստան։ Մի մասը եկել են, մնացել են ստեղ, մի մասը եկել են, եթե ավելի լավ վերաբերվեին իրենց, երևի ավելի մեծ մասը կմնար։ Մի մասը եկել են այստեղ, մտածելով, թե մի հատ եթե լավ ընդունենք կամ լավ ընկալում ունենանք, կմնանք, եթե չէ, ինչ որ կտեղափոխենք։ Բայց մենք ունեցել ենք նաև, ես օրինակը բերեցի, հայրենադարձություն եվրոպական երկրներից, որոնք եկել են ստեղ ոչ թե նրա համար, որ իրենց երկրներում վատ էր, վտանգավոր էր, եկել են զուտ այդ Հայաստան, պատմական հայրենիք վերադառնալու նպատակով։ Նաև այդ օրինակը մենք ունենք։ Եվ մենք այստեղ պետք է այնպիսի պայմաններ ստեղծենք, որ Հայաստան գալը լինի հետաքրքիր եւ հատկապես, գիտեք, ես իմ բան նաև միգուցե մի այլ օրինակ պատմեմ, հայ չի, իմ լավ ծանոթն է, ինքը ռուս է ազգությամբ, բավական երկար ապրել է սկանդինավյան երկրներից մեկում։ Հետո լսեցի, որ տեղափոխվեց, կապվեց, ասաց՝ հետ եմ եկել Ռուսաստան, բա ինչ է, պատճառը ինչն է, բան գործերը, բիզնեսմեն էր, բավական լավ էր իրեն զգում, ասաց՝ չէ, երեխեքը մի տարիքի են, որ գալիս են եւ պատմում են, թե դպրոցներում ինչ են սովորացնում, ես որոշեցի, որ իմ երեխան պետք է մեծանա այլ միջավայրում, որ սեռերը, չգիտեմ, մի 8-10 գենդեր կա, որ դու հալա փոքր ես, որ դու որոշես դու տղա ես, թե աղջիկ, դու հալա պիտի մեծանաս կողմնորոշվելու համար, որ ինչ որ հանկարծ դպրոցում ուղղակի, հանկարծ ուսուցիչը ասում է, եթե ծնողները ձեր վրա ինչ որ ջղայնան անբանման, դուք կարաք ոստիկանություն զանգեք եւ ձեր ծնողներին կպատժեմ, եւ սա նորմա էր դառել։ Եւ այդ մարդը շատ լավ ապրելով, շատ լավ հնարավորություն ունենալով, ասենց տեղավորված, այն որ ասում են, իր վիճակից ինքը հետ է եկել, ասում է, ես չեմ ուզում իմ երեխան, երեխեքը արդեն այն տարիքում են 12, 13, բան, երկու երեխա ուներ, ասաց, ես չեմ ուզում իմ երեխան մեծանա այս միջավայրում։ Իսկ սա նաև մշակութային, այսպես ասենք, տեսանկյունից որոշակի կոդի փոփոխության ընկալումը կամ հակառակը դրան հակադրումը եւս մոտիվացիա գալու համար։ Պարոն նախագահ, դուք ձեր հարցազրույցում շատ եք ասում, 98 թվականին երբ եկաք իշխանության, հետ չնայեցիք, նախկիններին չպատժեցիք, ժամանակ չունեիք, առաջ էիք նայում։ Հիմա որ իշխանության գաք, նույնն եք անելու, որովհետև ես ու իմ նման շատեր վենդետա պահանջում ենք։ Վենդետա լինելու է, թե չի լինելու։ Դուք էլ անպայման սխալներս պիտի աչքս կոխեք, էլի, հա։ Նաև այս քրեական գործերի հետ ինչ է լինելու։ Այսքան քրեական գործ կա տասնյակ մարդկանց վրա, թե Հայաստանում, թե Սփյուռքում, այդ գործերը իրավական ինչ լուծում եք տալու։ Հասկացա, հասկացա։ Իսկ երկրորդ հարցը կապված է մշակույթի եւ կրթության։ Դա այս սխալներից մեկն է, կարծում եմ, որ թերացրել եք այնտեղ։ Հիմա որ իշխանության գաք, ինչ բարեփոխումներ, ինչ ռեֆորմներ ունեք, որ կրթությունը եւ մշակույթը բարերավվի, այս աղբը, որ 20 տարի, 30 տարի տեսնում ենք հեռուստացույցով, երգերը, հիմա դժվար է վերահսկել, հասկանալ պատճառով, բայց գոնե պետական ինչ որ մոտեցում լինելու է։ Առաջի հարցի վերաբերյալ, մենք 98 թվականին ունեցել ենք տարաձայնություններ մոտեցումների մեջ, իսկապես ունեցել ենք եւ դա բերել է կոնֆլիկտի, բերել է արտահերթ ընտրությունների։ Բայց այդ տարաձայնությունները չեն բերել ողբերգական հետևանքների։ Չկար դա։ Եւ ես չէի համեմատի երբեք վիճակը հիմա եւ վիճակը 98 թվականներին։ Ուղղակի մենք չենք ընդունել մեկ մոտեցում, դրա շուրջ եղավ, ասենց իրարից բաժանվեցինք, այսպես ասենք։ Հիմա վիճակը ուրիշ է, ուղղակի ես չեմ պատկերացնում, թե ոնց է հնարավոր հարահարել պատերազմ, 5000 զոհ տալ, 150,000 մարդու ունեզրկել, ընդհանուր Ղարաբաղում ինչ որ կորցրել ենք, առնվազն 80 միլիարդ դոլարի արժեք ուներ։ Այդ ամեն ինչը մնաց այնտեղ, եւ դրա համար որ մարդիկ պատասխան չտան, որոշում կայացողները, պատասխանատու, այս խոսքը չի գնում ինչ որ մի, չգիտեմ ինչ զանգվածների մասին, բայց կոնկրետ պատասխանատուները հնարավոր չի, ես չեմ հասկանում, հետո ես ոնց պիտի մարդա մեջ դուրս գամ եւ մարդկանց աչքերին նայեմ, եթե այդպիսի հարց տան։ Հետևանքները չափազանց ծանր է։ Հետևանքներ այդ կարգի քայլերից խուսափելու համար ուղղակի հնարավոր չի։ Տարբերությունը դրա մեջ է, եւ ես կառաջարկեի սենց այդ բան համեմատությունը ինքը այդքան էլ կոռեկտ չի։ Իսկ այն ժամանակ ընդհանրապես կյանքում իմ մոտեցումը հետեւյալն է. եթե շատ ես հետ նայում, դեմդ չես տեսնում։ То есть առաջ գնալուց դու չես կարող անընդհատ գլուխդ հետ պահելով առաջ գնաս։ Այդ առումով ընդհանրապես կյանքում իմ բանը սա է, սկզբունքը սա է։ Ուղղակի այս անգամ սա հաստատ բացառություն է լինելու այդ սկզբունքին։ Ինչ վերաբերում է մշակութային հանգամանքներին, մենք խոսում ենք մեր ինքնության մասին։ Մենք չենք կարող հանդուրժել այն, ինչ կատարում է այսօր դպրոցական դասագրքերի հետ։ Ուղղակի չենք կարող։ Այնպիսի բաներ են անում դասագրքերում, որ նույնիսկ այն ինֆորմացիան, որը ես ունեմ, շատ տեղերում ուսուցիչները իրենք այդ բաները ոչ թե չեն ընդունում եւ չեն էլ ուզում այդ դասագրքերով դասավանդել։ Ու դա համատարած է։ Իհարկե, այս ամենը պիտի փոխվի։ Եւ փոխելու ենք։ Նայեք, մենք այսօր 50-ից ավել քաղբանտարկյալ կա։ Այսօր ոստիկանության մի զգալի մասը զբաղված է նրանով, որ բանը Facebook-յան էջեր է կարդում եւ հանցագործներ են փնտրում Facebook-յան տիրույթում։ Դրա հետ զուգահեռ թմրամոլությունը դառել է մի խայտառակ մի բան, մի ուղղակի մի խայտառակ երևույթ, որի դեմ պայքարը չի երևում։ Եւ այդ տեսանկյունից այն բոլոր քրեական գործերը, որոնք ունեն քաղաքական բաղադրիչ կամ այլ դրդապատճառներ, իհարկե պետք է համաներումով, եթե արդեն վճիռները կայացված է, կամ դատավճիռները, կամ այդ լուծումը հաստատ տալու ենք։ Եւ համաներումը, այո, մեծ համաներումը դա մեր ծրագրային դրույթ է։ Բայց համաներումը քիչ է, պետք է հասկանանք պատճառը այդ ոնց եղավ, որ մի ամբողջ համակարգ սկսեց դակել նման կարգի գործեր։ Սա պրոբլեմը այստեղ է գալիս։ Եւ այս իշխանության մոդելը նաեւ պիտք է փոխվի, որ հաջորդ իշխանությունը եւս հենց մի քանի տարում չմտածի, որ կարելի է այսպես անել։ Ինձ համար ուղղակի մի խայտառակ մի փաստ է, երբ SMS-ներով կարելի է ԲԴԽ-ի նախագահ ազատել, SMS-ով կարելի է քննչական կոմիտեի նախագահ ազատել, հակակոռուպցիոն եւ այլն, SMS-ով։ Լա եղել չեն անում, կան չեն ասեն, այս բանը սխալ ես արել։ Դրա համար լավ կլինի, քեզ հորդորում ենք դուրս գաս։ Այսօր հանրությունը տենց էլ չգիտի պատճառները որն են։ Վատ երազներ, կողքից ինչ որ բամբասանքեր, թե ինչ էր, ոչ մեկը պատճառները չգիտի, ոչ SMS գրողն է բացատրությունը տալիս, ոչ էլ այդ SMS-ով փախնողը իր պաշտոնական բանից, էլի դիրքերից։ Ոչ մեկը բացատրություն չեն տալիս։ Եվ խոսում են ժողովրդավարության մասին, թափանցիկության մասին, հասկանալի է։ Շնորհակալություն հայտնենք ձեզ բոլորիդ։ Առողջություն ձեզ, լավ տրամադրություն եւ մեկ մարդու պես գնում ենք եւ հարցերը լուծում ենք հունիսի 7-ին։ Երկրավոր մենք երկրի անվտանգությունն կարևոր է, այս տարածաշրջանը, այս աշխարհի օրենքը փոխված է, ուժով ինչ ուզում է անում է։